հիշում եք դեռ 2018 թվականի օգոստոսին, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրահավաքով ամփոփում էր իր պաշտոնավարման 100-երորդ օրը, հանրապետության հրապարակում հավաքված քաղաքացիներին մի յուրահատուկ խոստում տվեց, որ այդ պահից սկսած հրապարակը ուղիղ կառավարման սկզբունքով երկրում իրականացնելու է իշխանությունը և հրճակվելու է ագորը։ Հայաստանի Հանրապետությունում բարձրագույն իշխանությունը պատկանում է ուղիղ ժողովրդին և ժողովուրդը իրականացնում է ուղիղ կառավարում, հենց սրանում է Հայաստանում տեղի ունեցած հեղափոխության առանցքային իմաստը, և հիմա ուզում եմ ասել, թե դա ինչ է նշանակում գործնականում։ Գործնականում դա նշանակում է, որ հեղափոխական այս հրապարակը, հեղափոխական հանրապետության հրապարակը հրճակվում է որպես ժողովրդական իշխանության բարձրագույն մարմին։ Հետագայում հրապարակը և մասնավորապես կառավարության շենքին հարող այդ տարածքը օր չեղավ, որ դատարկ մնա։ Կարող եք հիշել 1-5-7-ի կամ կառավարության արտահերտ մեկ նիստ, երբ այդ տարածքում բողոքի ակցիաներ չեն լինում։ Իսկ այդ բողոքի ակցիաները տարբեր բովանդակության են, տարբեր պահանջներով, երբեմն նաև 2-3 բողոքի ակցիա միաժամանակ։ Սկզբնական շրջանում Փաշինյանը իջնում էր, զրուցում էր բողոքի ակցիա իրականացնողների հետ, նաև թույլ էր տալիս նրանց կոտրել կառավարության շենքի դռները։ Մենք ժողով մտնելը ուզում ենք, որ ձեր հետ քննարկեն նոր գնա ազգային ժողովի հարցը։ Դա դուք պրոստը հիմքից ծանոթանաք ամեն ինչին, ինչը ինչա բերել է։ Այդ ենք ուզում։ Բայց ծանոթացել եք։ Չէ, դուք ձեզից մի քիչ։ Ժողով, տեսեք, բոլոր այս նախատրական շրջանում ուր գնացել է, Երևան քաղաքում, բոլոր շրջաններում մարդիկ համատարած իմ առաջ պահանջ են դրել, որ ասենք չի կարելի։ Մարդիկ ասենք աշխատավարձերը ստանում են, միջև տուն են հասնում, կրվում են նոր։ Ախր, էսի դրանից չի։ Պարոն վարչապետ, ինչպես կգնահատեք ակցիայի մասնակիցների գործողությունները, ինչու դիմեցին այդպես բիրտի։ Փորձում էին բռնությամբ ներս մտնել եւ հրում էին եւ այլ, ի՞նչ է կարծում։ Ամեն ինչ դռների լուսամուտների։ Իրաց դուրն է, ասում են։ Փաշինյանի իշխանության գալուց անցել է արդեն 2 տարի և բողոքի ակցիաները շարունակվում են նաև այսօր։ Պարբերաբար դրանք նաև տեղափոխվում են ազգային ժողովի տարածք և բովանդակությունից կախված կամ թույլատրվում են, կամ էլ ոստիկանության կողմից դաժանաբար ցրվում են։ Առհասարակ ժամանակակից աշխարհում ընդունված է ներկայացուցչական ժողովրդավարությունը։ Երբ քաղաքացիները ընտրում են իշխանությանը, վերջինս էլ այդ ուժով կայացնում է կարևոր որոշումներ և իրականացնում է երկրում կառավարումը, այսինքն ագորա, ինչպիսին հին Հունաստանում էր, այլևս ոչ մեկի պետք չէ։ Սակայն քանի որ վարչապետ Փաշինյանը նման հայտարարություն էր արել և հրապարակը հրճակել էր ագորա, հետևաբար ավանդական դարձած հարցը. 2018 թվականից մինչ այսօր կառավարության շենքի դիմաց կամ ազգային ժողովի տարածքում բողոքի ակցիաների ժամանակ բարձրացված հարցերից քանի տոկոսն է լուծվել հոգուտ ագորայի։ Պատասխանողը դուք եք։